Հանձնաժողովի հաստատված օրակարգը առաջի կետ հիմնական զեկուցող գլխավոր դատախազ, այնուհետև հարցեր հիմնական զեկուցողին։ Ձեր զեկույցը զգացմունքների, էմոցիաների, սրտի թրթիրների, սրտի կսկիցների մասին կներեք ոչ թե գլխավոր դատախազի, այլ հոգևորականի կամ պսիխոթերապևտի զեկույց էր։ Մենք ակնկալում էինք, որ որպես հիմնական զեկուցող դուք պիտի հաշվետվություն, տեղեկատվություն ներկայացնեք կոնկրետ գործի մասին, եթե մենք կարիք ունենայինք հոգեվերլուծողների, մեր զգացմունքների, մեր տարած սրքի եւ կսկիցի մասին, այստեղ կհրավիրեինք կաթողիկոսին կամ նվազագույնը որևէ հոգեվորականի։ Երկրորդ կետ կարող ենք, եթե ցանկություն ունենանք եւ խնդրում եմ չընդհատել, ուրեմն երկրորդ կետով նոր գալիս էր հարցերին ձեր հարցեր ուղղելու կետը, այդուհանդերձ երբ որ դուք Գյումրիում բազմահազար գյումրեցիների առջև հայտարարեցիք, որ դուք անհապաղ կդիմեք Ռուսաստանի գլխավոր դատախազին, հիմա դա զգացմունքային կամ այսպես էմոցիայի տակ արված հայտարարություն էր, որտեղ դուք նոր ասեցիք արդեն, որ որևէ բան ինքնանպատակ չպիտի լինի, այսինքն հայտարարությունը, որ դուք արեցիք եւ մարդկանց հուսադրեցիք եւ ասեցիք որպես տղամարդ հայտարարում եմ, դա ինքնատպատակ արված հայտարարություն էր, թե ոչ։ Երկրորդ, տարբեր այս օրերին գլադիատորական հայտարարություններ հնչեցին, որ ցիտում եմ ոստիկանության տարբեր հայտարարող 2 ժամ առաջ արդեն գիտեինք, որ նա փորձ է անում հատել սահմանը, բա որ գիտեիք 2 ժամ առաջ ինչն էր խանգարում, ինչպես Հայաստանի օրենսդրությունն է թույլ տալիս, ես իրավաբան չեմ, բայց իրավաբանների հետ խորհրդակցելով ցիտում եմ իրավաբանների խոսքը, եթե փորձ է արվում հատել սահմանը, ապա ըստ Հայաստանի օրենսդրության, ուրեմն սահմանը հատողը ձերբակալվում եւ հանձնվում է Հայաստանի իրավապահներին։ Ինչն էր խանգարում ձերբակալել եւ հանձնել Հայաստանների իրավապահներին եւ երրորդ, որը ձեզ ուղղված չէ, բայց ուղղակիորեն ես ուզում եմ անել մեկ հայտարարություն, քանի որ այս օրերին հնչեցին տարբեր հայտարարություններ սուկ հայտարարելու աննպատակահարմարության վերաբերյալ եւ որ մեզանում նման ավանդույթ չկա, նման հայտարարություններ անողներին ես համարում եմ անպատասխանատու, անպարկեշտ եւ անգրագետ մարդիկ, որոնք ուղղակիորեն զբաղված են եղել քաղաքական սպեկուլյացիայով եւ իրենց տերերի շահերը սպասարկելով։ Շնորհակալություն։ Լրացական խոսքում հանդես եկա այն նպատակով, որպեսզի ձեռնպահ մնանք հենց առավելապես զգացմունքային հարթության մեջ այս հարցը քննարկելուց, որովհետև իմ խորին համոզմամբ, եթե մենք այս հարցը քննարկենք իրավական հարթության մեջ եւ իրավական տեսակետից եւ քաղաքական տեսակետից բոլոր հայտարարությունները եւ մեր հասարակությանը հետաքրքրող հանգամանքները շատ ավելի պատշաճ կլինեն եւ շատ ավելի արդյունավետ կլինեն եւ հետեւաբար Տիկին Զորաբյան իմ առաջարկը իմ ներածական խոսքը վերաբերում էր այն մոտեցմանը, որ հարգելի գործընկերներ, եկեք ձեռնպահ մնանք այնց այդ գնահատականներից եւ ես չէի կարող իմ խոսքը կառուցել հենց այդտեղ զուտ իրավական ֆորմատի վրա։ 1. Երկրորդը, եթե դուք նկատի ունեք, որ ես պետք է գայի այստեղ եւ հրապարակեի նախաքննության բոլոր տվյալները, նախաքննության գաղտնիք հանդիսացող հանգամանքները, ես կարծում եմ դուք նման ողջամիտ ակնկալիք չէիք կարող ունենալ, առնվազն նկատի ունենալով, որ ես չեմ պատրաստվում եւ չեմ կարող եւ պարտավոր եմ չհրապարակել նախաքննության գաղտնիքը։ 1. Երկրորդը, ես այստեղ չեմ պատրաստվում ներկայացնեմ քննչական գործողությունների պլանավորումը եւ հետագա ընթացքը, որովհետեւ այդ քննչական գործողությունների պլանավորումը, հետագա ընթացքը, գործի հանգամանքների բացահայտումը որևէ կերպ անկախ քաղաքական կամ հասարակական պահանջ լինելու փաստով պայմանավորված, որովհետև ես դրանով կվնասեմ իրավական ամբողջ ընթացքին, գործի քննության արդարացիության եւ օբյեկտիվության ընթացքին։ Հետևաբար հիմա էլ եմ ասում ձեզ, Տիկին Զորաբյան եւ բոլորին, ես չեմ հրապարակելու եւ չեմ կարող հրապարակել նախաքննության գաղտնիք հանդիսացող որևէ հանգամանք։ Նման ակնկալիքներ խնդրում եմ չունենաք։
Հաջորդը գլխավոր դատախազին դիմելու հետ կապված։ Ես պատրաստ եմ հիմա այ բոլորդ կարող եք այդ նույն հարցը տալ, եւ ես այդ նույն հարցին կպատասխանեմ եւ պատասխանում եմ։ Երկու բան։ Նախ Տիկին Զորաբյան։ Այ տղամարդկային հարթության մասին խոսելիս ես նախ շատ առիթներ եմ ունեցել ասելու, որ ոչ միայն տղամարդկային, այլև ես որպես գլխավոր դատախազ պարտականությունն եմ նոր ասեցի իմ նախորդ ձեր գործընկերոջ հարցին պատասխանելուց, որ ես պարտականություն ունեմ նման դիմումով հանդես գալ Ռուսաստանի գլխավոր դատախազի առաջ։ Իհարկե պարտավոր եմ, եւ ես այդ պարտականությունը կատարելու եմ, անկախ նրանից նման պահանջ կլիներ, թե չէր լինի։ Այդ հարցը կքննարկվեր, թե քննարկման առարկա չէր լինի, ես դա պարտավոր եմ անել եւ անելու եմ։ Ինչ վերաբերում եմ տղամարդկային հարթության մեջ դա տեսնում, իհարկե, ուղղակի ցավոք սրտի մեր հասարակության մեջ եւ շատ-շատերի մոտ աղավաղվել է տղամարդկության վերաբերյալ պատկերացումները եւ արժեքները, եւ ես կարծում եմ, որ այդ հարթության մեջ դիտելու պայմաններում անգամ պետք է շատ ավելի զուսպ լինենք եւ առավելապես նկատի ունենանք, որ ես երբեք չեմ դրժում իմ պարտականությունների կատարման որևէ գործընթաց, երբեք, եւ ելի եմ ասում, ձեր հարց տալուն նախորոքել ասեցի Տիկին Զորաբյան, դիմելու եմ պետք է ունենամ անհրաժեշտ հիմքեր, որպեսզի այդ դիմումը հիմնավորեմ։ Ցանկացածս, երբ որ իրականացնում ենք մեր պարտավորությունները, մեր պարտականությունները, ի պաշտոն է, որպես պատգամավոր, որպես դատախազ, որպես քննիչ, ցանկացած պաշտոնատարանց, իր գործողությունները պետք է լինեն հիմնավորված, պետք է ունենան համապատասխան հիմք։ Եվ երբ որ ես դա ունենամ, ես դա կունենամ անպայման պարտադիր դիմելու եմ, հիմա էլ եմ ասում, հարգելիներս, հանգիստ եղեք, դիմելու եմ, եւ մենք հնարավորություն կունենանք այս հարցը եւս քննարկելու դեռ շատ։ Շնորհակալ Մանուկյան։ Ոչ, ես հարցը։ Ներողություն, երրորդ հարցը, կներեք։ 2 ժամ առաջ գիտեինք, որ այո, իհարկե։ Ես ասեցի, որ ցանկացած նման դեպքում իմիջիալոց ես միշտ Օրդորել եմ, որ իրավական հարցը քննարկելուց առաջ մի հատ նաև իրավական հիմքը նայենք, այս պայմանագիրը եւս դա կարգավորում է Տիկին Զորաբյան եւ սահմանում է, որ ցանկացած կողմից հանցագործության մասին որևէ հաղորդում, հատկանիշներ հայտնաբերելու դեպքում անմիջապես տեղեկացվում է մյուս կողմին, այսինքն Ռուսաստանի կողմը, Հայաստանի կողմը եւ հակառակը, եւ իրականացվում են միաժամանակյա համատեղ միջոցառումներ։ Եվ այս դեպքում եւս մեր իրավապահ մարմինները Ռուսաստանի իրավապահ մարմինների հետ համատեղ իրականացրել են օպերատիվ հետախուզական, օպերատիվ որոնողական աշխատանքներ։ Եվ համակարգված է դա եղել։ Եվ երբ որ մեկը ստանում է, օրինակ ռուսական կողմը եթե ստանում է տեղեկատվություն, անմիջապես այդ տեղեկատվությունը հասու է դարձնում Հայաստանի իրավապահ համակարգին եւ փոխադարձաբար մյուսը մյուսին։ Եվ այդ համագործակցության եւ օպերատիվ տեղեկատվության փոխանակման արդյունքում այո հաջողվեց, որպեսզի առնվազն հայտնաբերեն հանցագործություն կատարած անձին։ Եվ այս առումով ես կարծում եմ բոլորս էլ ականատես են եղել, որ մեր իրավապահ համակարգը, մեր իրավապահ մարմինները շատ օպերատիվ, արագ եւ իմ խորին համոզմամբ բոլորը կատարեցին իրենց ծառայողական պարտականությունները պատշաճ, որպեսզի այս հանցագործը հայտնաբերվի, բացատրվի եւ արդյունքում քրեական պատասխանատվության ենթարկվի։